Բարի երեկո, հարգելի բարեկամներ, սկսում ենք մեր հերթական հաղորդումը, պատրաստված հայկական վերածնունդի Լոս Անջելեսի մասնաճյուղի կողմից։ Այսօր մենք ձեզ կներկայացնենք երկու թեմա։ Առաջին թեման դա անցյալ հաղորդման շարունակությունն էր, դեպքի մանրամասները, որ տեղի էր ունեցել հոկտեմբերի 19-ին Ալեկ Յենիգոմշյանի հետ Երևանում, եւ երկրորդ մասը մենք կնավիրենք մեր մի երկու հարցազրույց ցույց կտանք հայկական վերածնունդի անդամներից, որոնք ապրում են Եվրոպայում։ Ես պետք սկսենք հայտարարություններից, ունենք երկու հայտարարություն ձեզ համար։ Առաջինը Փարիզից է։ Փարիզի մասնաճյուղը կազմակերպել է Վարդան Պետրոսյանին զորակցության ցույց նոյեմբերի 9-ին, կիրակի ժամը 3:30-ից մինչև 5:30 Փարիզում, Հայաստանի դեսպանատան առջև։ Բարեկամներ, չնայած միջոցառումը Փարիզում է, ես ուզում եմ հիշեցնել, որ մեզ դիտում են YouTube-ով նաև աշխարհի տարբեր ծայրերից մեր հայրենակիցները, դրա համար էլ Փարիզի հայտարարությունը մենք միշտ կարդում ենք եւ առաջարկում ենք, որովհետեւ հնարավոր է, որ իրենք այնտեղ Փարիզի շրջակայքում բնակվող մեր հայրենակիցները նույնպես նայեն մեզ YouTube-ով եւ գնան մասնակցեն, կամ կխնդրենք, որ դուք ձեր բարեկամներին, ծանոթներին հայտնեք այս միջոցառման մասին, որը տեղի կունենա նոյեմբերի 9-ին, կիրակի օրը, ժամը 3:30-ից Հայաստանի դեսպանատան առջև։ Երկրորդ հայտարարությունը ունենք, դա նոյեմբերի 20-ին այստեղ MGM Five Star Cinema-ում տեղի կունենա երեկոյան ժամը 8-ին Տիգրան Խզմալյանի վերջին արդեն ֆիլմը, նորագույն վերջին ֆիլմը «Թակուիներ հայոց» անվան վամպ։ Ինչպես Խզմալյանը ինքն է նշել, որ ճիշտ է, «Թակուիներ հայոց» ֆիլմը նկարանվել է որպես կնոջը նվիրված յուրօրինակ դյուտաս ներգություն, պաշտոնանքի, հիացմունքի և երախտապարտության հիշատակություն, սակայն իրականում նա իր պատգամի թիրախ և հասիատերը ցանկանում տեսնել հայ տղամարդուն։ Սա հետաքրքիր է, հայ տղամարդ կանցել պաստորեն, և ֆիլմը կոչվում է «Թակուիներ հայոց», նոյեմբերի 20-ին, երեկան 8-ին, MGM Five Star Cinema։ Տոմսերի համար կարող եք զանգել 818-472-0357, կամ կարող եք զանգել էկրանի վրա երևացող մեր հեռուստահամարով և մենք ձեր հետ կկապնվենք և կհայտնենք այդ տոմսերի կապալվենք։ Սա հայտարարություններն էր, և անցնենք մեր առաջին թեմային։ Առաջին թեման դա հոկտեմբերի 19-ին, ինչպես ես նշեցի, անցյալ հաղորդման ժամանակ դեպք էր տեղ ունեցել Ալեկ Յենիգոմշյանի հետ։ Դրանից հետո մենք ցույց տվեցինք իր բառերով այդ նկարագրությունը այդ դեպքի, դրանից հետո դուրս եկավ ոստիկանության կողմից պատրաստված տեսայերից, որտեղ իրենք բացատրություններ են տալիս և կարծես թե այդ դեպքն են ուսումնասիրել և ցույց են տալիս ինչ է տեղի ունեցել իրականում, փորձում են ներկայացնել, և մենք անցյալ հաղորդմանը արդեն ձեզ նշեցինք, որ այդ տեսայերի մեջ ոստիկանության կողմից պատրաստված սխալներ կար, և արդեն մի սխալներ տեսնելով կասկածի տակ է արվում ընդհանրապես այդ տեսայերիզը։ Բայց մեր ուսումնասիրությունները, որ մենք ուզում էինք անենք, մեզանից առաջ արդեն նախախորհրդան և Ալեկ Յենիգոմշյանն իրենք են արել և հարցազրույց տվեցին մի քանի օր առաջ, և մենք այդ հարցազրույցը ձեզ ուզում ենք ներկայացնել, որովհետև պիտի պատկերացում կազմենք այսպես երկու կողմին ասացնեն էլ, բայց տվյալ դեպքում մենք ուզում էինք ցույց տալ ոստիկանությանը տեսերիզը, բայց հարցազրույցից ժամանակ նրանք հղումներ անում են և ցույց են տալիս, այնպես որ այդ երկուսը մեկ անենք և տեսնենք նախախորհրդարանի ասուլիսը, խնդրեմ նայենք։ Կիրակի օրը, հոկտեմբերի 19-ին, հարյուրամյակ առանց ռեժիմի կարգախոսով ավտոերթի ժամանակ Շամյան գյուղում տեղ էր ունեցել միջադեպ, որը հետո պարզվեց, որ բողոք է եղել, և որոշել էին վարորդներից մեկին բերման ենթարկել։ Վարորդին որոշեցին բերման ենթարկել այն ժամանակ, երբ որ նա միայնակ էր և ուղեկցում էր Ալեկ Յենիգոմշյանին տուն։ Դեպքը եղավ Սայատնովա փողոցի վրա, Ֆրանսիայի հրապարակի մոտ։ Մենք մի անգամից օպերատիվ արձագանքեցինք, որ տեղի ունեցել միջադեպ, բռնություն, բերման են ենթարկել վարորդին և կոպտորեն մեքենայից հանելով Ալեկ Յենիգոմշյանին, թողել են
անօգնական փողոցի բանուկ մասում։ Երեք ոստիկանությունը տարածեց տեսանյութ, որտեղ փորձել է հիմնավորել, որ նման բան չի եղել։ Առավել ևս, որտեղ փորձել է կերծել փաստերը։ Մենք հիմա սկսենք երևի հերթով։ Կոնկրետ մատնանշենք այն փաստերը, որոնք ոստիկանությունը կերծել է։ Ցավոք, ոստիկանությունը փոխանակ գնար այն ճանապարհով, որ պարզեր իրականությունը, գնաց իրեն արդեն սովոր դարձած, որտեղ գնա ճանապարհով, փաստերը կերծելու ճանապարհով։ Սկսենք երևի սկզբից, ինչ տարածեց ոստիկանությունը։ Ես կխնդրեմ նայել էկրանին։ Լրատվական կայքերում հայտնվում է նախախորհրդարանի հայտարարությունը հետևյալ վերտառությամբ։ Ոստիկանները քաշքշելով բերման են ենթարկել կույր Ալեք Ենիգոմշյանին։ Այսքանը երևի բավական է, եթե դուք հիմա մոտենաք էկրաններին, կարող եք կարդալ նախախորհրդարանի օրիգինալ հայտարարությունը, որտեղ նշված է, որ Ալեք Ենիգոմշյանին մեքենայից դուրս են բերել և բերման են ենթարկել վարորդին։ Նախախորհրդարանի տեքստի վրա ոստիկանությունը մեկնաբանում է իր ուզած տարբերակը, իբր մենք ապատեղեկատվություն ենք տարածել և ասում ենք, որ բերման է ենթարկվել Ալեք Ենիգոմշյանը։ Չնայած տեքստը հիմա կարող եք կարդալ հենց էկրաններին, YouTube-ում էլ կա, սա մեր հայտարարության տեքստն է, որը պարզ գրված է, որ Ալեք Ենիգոմշյանին բերման չեն ենթարկել, ենթարկել են վարորդին։ Սա կեղծիք համար մեկ ոստիկանության կողմից։ Գնանք հաջորդիվ։ Մեջ պարզի երևում է, որ հենց ոստիկանության աշխատակիցն է մոտենում Ենիգոմշյանի և ուղեկցում մայթ։ Հետո նրան մոտենում է արդեն օպերատիվ խմբի ղեկավար Պավել Օրձյանը։ Դուք կարող եք այս կադրերը բազմիցս նայել, այն պնդում է, որ կադրից երևում է, թե ոստիկանության աշխատակիցն է Ալեք Ենիգոմշյանին ուղեկցում մայթ։ Եթե մեկը կարող է այս կադրից հաստատել, որ այդպես է, ես ուրախ կլինեմ, այնտեղ երևում է Ալեք Ենիգոմշյանը և ինչ-որ քաղաքացիական հագուստով մեկը, որ ուղեկցում է պարոն Ենիգոմշյանին մայթ, որից հետո իրենց ասելով, իրեն է մոտենում, նոր արդեն օպեր լիազոր, ազգանունը հիմա չեմ հիշում, ինչ որ է, Օրդյան, շատ բարի, կեղծիք համար երկու, ես խնդրեի շարունակել տեսանյութը, այ, խնդրում եմ կանգնացնել, այ մեքենան BMW մագնիշի, որ շարժվեց, դա բերման ենթարկվող մեքենան էր, վարորդով հանդերձ, այս մեքենայի մեջից արձանագրած տեսագրությունը խնդրում եմ տվեք։ Բանները ճանապարհը հասկսրա իրան, իրան ճանապարհը հասկսրա, ույրա։ Երրորդ շարքում կանգնած մեքենայի մեջից բղավոցա, որ ճանապարհը անցկացրա իրան։ Այն ժամանակ որ արդեն BMW-ն բերմանա ենթարկվել, գնաց, տեսնում եք լուսարձակներով մեքենան չի կարողանում շարժի, որտեղ Ալեք Ենիգոմշյանը միայնակ անօգնական կանգնած է հենց բանուկ մասում։ Երկրորդ շարքով հենց նոր անցավ ՊՊՑ մեքենան ոստիկանության մեծ, հա, և նոր իրանք որոշում են, որ Ալեք Ենիգոմշյանին պետք է հանել փողոց։ Սա ասում է այն մասին, որ Ալեք Ենիգոմշյանը ոչինչ չի ստել իր հայտարարության մեջ։ Եվ այն հանգամանքը, որ ինքը իրան բերման է, իրան հանել է մեքենայից դուրս և թողել են որոշ ժամանակ փողոցի բանուկ մասում միայնակ կանգնած անօգնական, ապացուցում է հենց իրենց ոստիկանների կողմից նկարահանված տեսանյութը։ Ի դեպ, մենք այսօր հրավիրել ենք մեր ասուլիսի նաև ոստիկանության ներկայացուցիչին, ի տարբերություն իրենց, մենք հնարավորություն ենք տալի հենց ասուլիսի ժամանակ ուղիղ եթերում պարզաբանումներ տալ։ Եթե ոստիկանությունից կա մեկը ներկայացուցիչ եկելը, խնդրում եմ արձագանքեք։ Չկա։ Իմ համոզումով ոստիկանության երեկ հրադարագած այս տեսաֆիլմը դեռևս ոչինչ չի ապացուցում իրենց վարգածի օգտին։ Իրենց կողմից պետք է ապացուցել, որ ինձ ուղեկցողը և տաքսի գանչողը ոստիկաններ են եղել, և ցավոք իրենց համար մինչև այս պահը իրենք դա չեն ապացուցում։ Ինչպես Արոն Հակոբյանը ասաց, այնտեղ չի երևում, որ ինձ ուղեկցողը ոստիկան է, ոչ էլ տաքսի կանչողը չի երևում, որ ոստիկան է։ Եվ այստեղ գա մի շատ կարևոր հանգամանք։ Ինձ ասել են, և վստահ եմ, որ դուք եք տեսնում, այն կադրը, որտեղ ես երևում եմ փողոցում կանգնած, որը նկարահանված է ոստիկանների ավտոմեքենայից, այդ կադրը շատ ավելի որակյալ է, որագով է,
պատկերը շատ ավելի որակով է, քան ճանապարհի տեսախցիկներից նկարված կադրերը։ Որպեսզի ես ինքս համոզվեմ, որ ինձ ուղեկցողը և տաքսի գանչողը ոստիկանությունից էին, ես որպեսզի համոզվեմ, բանչում եմ, որ ոստիկանությունը հրապարակի իրենց իսկ նկարած ինձ ուղեկցելու և տաքսի գանչելու բահերը, ոչ թե ճանապարհային տեսախցիկներից նկարված, որովհետև եթե ես փողոցում մենակ կանգնած հստակ երևում է իմ դեմքը, իրենց նկարած կադրում, որտեղ ինձ ուղեկցում են և հետո տաքսի են կանչում, այդտեղ ևս պիտի երևա ինձ ուղեկցողների և տաքսի կանչողների դեմքերը։ Եվ դա հստակեցնելուց հետո թող բարեհաճեն այդ անձիկ, ովքեր որ են ինձ ուղեկցողը և տաքսի կանչողը Երևան, ապա ցույց որ իրենք ոստիկաններ են, և միայն այդ դեպքում ես կընդունեմ, որ ինձ ուղեկցողը և տաքսի կանչողը եղել է ոստիկանությունը, և այդ դեպքում կհամոզվեմ, որ ավտոմեքենայից այդ գորալը, որ ճանապարհը անցկացրեք գույր է, դա հետո մոնտաժարված կադր չէ, այլ ճշմարտության համապատասխանող կադր է։ Բայց անկամ եթե ինձ ուղեկցողը և տաքսի կանչողը ոստիկաններ են եղել, դա ընդամենը մի քիչ մեղմացնում է իրենց հանցագործությունը և ամբողջությամբ չի վերացնում դա, որովհետև այստեղ գա ինձ ավտոմեքենան կանգնեցնելուց հետո ինձ ավտոյից դուրս բերելու այդ վարյանները, ռոբեները, որոնք ևս հանցագործություն են ներկայացնում իրենցից։ Մեծ է հավանականությունը, չեմ ասում անխուսափելի, որ նաև նա տեսնում է, որ ես ձեռք չունեմ, այսինքն իմ հաշմանդամությունը գրկնագի նկատում են, և դա ոչ մի տարբերություն չի անում իրենց, հանում են ինձ, քաշում են ավտոմեքենայից, գրկնում եմ, ոչ մի ձևով չեն ներկայանում, ընդամենը քթի տակից բերնի գիսապերան, ասում է քրեականից, ուրիշ ոչ մի բան, հանում են, դնում են մեքենային, այսպես մեքենային լպցնում են ձերկերս վերև, մեկը վերևից ինձ բռնած, երկրորդը ոտներիցս մինչև վեր խուզարգում է ինձ ամենտեղ, և հետո այդ խուզարգողը մյուսին ասում է թող, և այդ ժամանակ այդ իրարանցումի մեջ ես նկատած չեմ, մինչև այդ վարգյանը ես չեմ նկատած, ասում է, երբ ասում է թող, ես ձերկերս իջեցնում եմ, և ինքը ասում է մի վարգյան ձերնաշխտան արձակեմ, ուրեմն այդ ընթացքում այդ քաշքշուկի ժամանակ ես չգիտեմ ճիշտ որ վարյանին, ինձ նաև ձերնաշխտա են անցկացրել, և ի դեպ ամենակիչը մի 15 վարյան պահանջեց, մինչև նա կարողացավ այդ ձերնաշխտան իմ ձերիցս կանտել։ Պարզապես ասեմ, որ իմ կյանքում սա երկրորդ անգամ է, որ ինձ ձերնաշխտա են անցկացնում, առաջինը և միակը, մինչ այդ միակը եղել է 34 տարի առաջ Շվեյցարիայում, երբ ես ձերբակալվեցի և դատարան դարվեցի զինվորական գործողության ժամանակ։ Երկրորդը ի պատիվ ինձ Հայաստանի Հանրապետության իրավաբահ օրգաններն էին իմ ձեռքին ձերնաշխտա անցկացրել։ Սա քաղաքական ուղերձ է, ամեն բանից ավելի ինձ, իմ ընկերներին և բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր ազնիվ պայքարողներին, բոլոր հայ ազնիվ պայքարողներին։ Շնորհակալ ենք այդ ուղերձի համար, ընդունում ենք այդ մարտահրավերը, և շնորհակալ ենք, որ դա ընդամենը մեզ մի փոքր ավելի գոպեց, չնայած չեմ կարծում, որ ավելի գոպվելու կարիք ունեինք, բայց միշտ մշտապես մարզվելը օգտակար բան է, և դրա համար շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության այսօրվա այս դագանք վարչախմբին։ Բարեկամներ, տեսակ տեսանյութը, և սա մենք կենտրոնացել ենք այս դեպի վրա, մի քանի պատճառներ ունենք դրա համար, դե առաջինը, որ դեպքը տեղի ունեցել Ալեք Ենիգոմշյանի հետ, ովքեր չեն ճանաչում իրան, երևի այսօր են ծնվել միայն, իսկ ովքեր թեկուզ երեք ծնված լինեին, պետք է ճանաչեն։ Երկրորդը, դեպքը տեղի ունեցել սահմանապակ կարողություններ ունեցող մարդու հետ, դա էլ շատ մեծ հանգամանք է, որովհետև այդ մարդկանց Ալեգի և մնացած իր նման շատ ու շատ մարդկանց իրավունքները
աջուձախ խախտվում են Հայաստանում։ Երրորդը դեպքի մյուս կողմում եղել են ոստիկանները։ Սա էլ է շատ-շատ կարևոր ընդգծել, որովհետև մի հարց կա այստեղ կարևոր, որ երբ ռոպեն մեկ հեռուստատեսությամբ ցույց են տալիս ոստիկանապետին կամ ոստիկաններին, երբ որ իրենք իրենց գնահատականներ են տալիս և պարզվում է բավականին բարձր, մի փոքրիկ թերություններով, բայց այնուամենայնիվ շատ բարձր գնահատականներ են իրենց տալիս, և այդ շարունակվում է այդ պրոցեսը, նորից ոստիկանապետը մի շաբաթ հետո, մի 10 օր հետո, 10 օր նորից նույն գնահատականները, բարեկամներ, երբ են ժողովրդին հարցնելու, թե ինչպես է աշխատում ոստիկանությունը և ինչպես է կարծում ժողովուրդը, ինչ գնահատական է տալիս, երբ են հարցնելու ժողովրդին, որովհետև վախենում են ժողովրդին հարցնեն, ճշմարտությունը ջրի երես դուրս կգա։ Եվ դրա համար մենք կենտրոնացնում ենք ձեր ուշադրությունը թեկուս այս դեպքի վրա, որտեղ կենտրոնը դուրս է գալիս ճշմարտությունը, և ինչքան իրենք ուզում են իրենց խոսել, իրենց տեսանյութում ցույց տալ, որ իրենք շատ բարի, շատ կոռեկտ աշխատող ոստիկաններ են, բարեկամներ, փաստերը միևնույն է ուրիշ բան են ցույց տալիս, և փաստերի դեմ չեն կարող գնալ, և դրա համար ձեր ուշադրությունը ուզում ենք կենտրոնացնել դրա վրա, որ ինքնագնահատականներով զբաղվող իշխանություններին այլևս չընդունեք իրենց գնահատականները, այդ փորձեք ինքներդ ձեր կարծիքները ունենալ։ Շարունակեմ ասեմ, որ ոստիկանությունը ներքին հետաքննություն էր, ծառայողական հետաքննություն էր կազմակերպել այդ դեպքի կապակցությամբ, իսկ վերջին նորությունով 3 իմացանք, որ դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 128-րդ հոդվածի 2-րդ և 309-րդ հոդվածի առաջին մասերով հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Սա հաղորդագրություն է նույնպես ոստիկանությունից, և ես պարզապես ձեզ ասեմ, որ առաջին հոդվածը վերաբերվում է վտանգի մեջ թողնելուն, իսկ երկրորդը պաշտոնական լիազորություններն անցնելուն։ Ինչպես տեսնում եք, ստիպված այս անգամ իրենք այս քրեական գործը բացեցին, և հիմա արդեն ոչ թե ծառայողական գործ է, այլ քրեական։ Մենք շատ ուշադիր պիտի հետևենք և տեսնենք ինչով է սա զարգացումներին կհետևենք և ձեզ տեղյակը պահենք, կարող եք ինքներդ էլ հետևեք։ Սրանով ավարտենք այս հարցը, և եթե նորություններ լինեն, մենք մեր հաղորդումներով միշտ կանրադառնանք։ Երկրորդ մասը մեր հաղորդման, մենք ուզում ենք նվիրել նորից հայկական վերածնունդին, հայկական վերածնունդի անդամներին։ Սա ինչու ենք անում, որովհետև, բարեկամներ, այսպիսի շարժումը մի քիչ տարբերվում է մեր սփյուռքյան շարժում չկա սփյուռքում, կուսակցություններից կամ կազմակերպություններից, կարծես թե մնացածը շարունակում են այլ նույն ձևի, ոնց որ տասնյակ տարիներ Սփյուռքը աշխատել է և վերաբերվել է Հայաստանին, բարեգործություն, դիպլոմատիկ հարաբերություններ և այլն, կարծես թե ուրիշ ճանապարհ չգիտի Սփյուռքը, բայց պարզվում է մարդիկ են առաջ գալիս, մեր Սփյուռքը հայերը, մեր քաղաքացիները, որոնք տեսնում են ուրիշ ճանապարհ, դա քաղաքացիական շարժումներն են, քաղաքացիական շարժումների սատարումն է Հայաստանում, ինչպես նաև, և տեր կանգնելու Հայաստանին, պատասխանատվություն կրել Հայաստանի ոչ թե մեկ դպրոցի, ոչ թե մեկ մանկապարտեզի, ոչ թե մեկ ճանապարհի համար, այլ Հայաստանի պետության համար։ Եթե դուք կարող եք օրինակ վերել ուրիշ կազմակերպությունների, մենք սիրով իրենց կզանգենք և կհամագործակցենք, բայց նման հարցերում մենք համենայն դեպս չգիտենք որևէ կազմակերպություն և շարժում։ Եվ այս շարժումը շատ կարևոր է մյուս տեսակետից նույնպես, որտեղ շարքային անդամները շատ կարևոր են։ Այս հարցը ինչպես ընդգծեմ, որ դուք հասկանաք, եթե մասնակից չեք որևէ հայկական կազմակերպությունների կամ կուսակցությունների մանավանդ, որտեղ շարքային անդամը մի քիչ կախված է վարչության, այսպես ասած, որոշումներից և այլն, և այլն, գիտեք, ուղահայաց այդ բանը մեր մոտ շատ հորիզոնական է, կան համակարգող խմբեր կան, բայց նրանք համակարգող են հենց այդ բառիս իմաստով։ Եվ ուզում եմ ցույց տամ, որ արդեն դա տեղի ունենում տարբեր աշխարհի տարբեր ծայրերում, այսօր ես մի փոքրիկ հարցազրույց ցույց կտամ մեր երկու անդամների հետ, Ազատ Օրդուխանյանի հետ, որը Գերմանիայում է, և Գարիկ Խաչատրյանի հետ, որը Բելգիայում է։
Բարեկամներ, սեպտեմբերի սկզբին հայկական վերածնունդը Փարիզում ունեցավ իր համագումարը, տարեկան համագումարը, եւ բոլորով այնտեղ հավաքված էին եւ առիթ էր, որ մեր Փարիզի մասնակցությունի անդամ Շանթ Ոսկերիչյանը այս փոքրիկ հարցազրույցներ ունենա եւ մենք ամեն հաղորդումում կփորձենք դες այդ տարբեր մարդկանց հետ ճանաչել։ Ես ուզում եմ միայն վերջում նշեմ, որ մեր կազմակերպությունը չի մրցում ուրիշ կուսակցությունների կամ շարժումների կամ բարեգործական կազմակերպությունների հետ իմաստը չենք տեսնում դրա մեջ, բացի դրանից հիշեք, որ Հայաստանի հայերը միայն 10-15-20% մաքսիմում այդ կազմակերպությունների մեջ են, մենք ունենք 80% սփյուռքի, որը ոչ մի կազմակերպության, ոչ մի կուսակցության անդամ չեն, այնպես որ ինչպես նշեցի, այդ 80%-ում, եթե մարդիկ կան ու դրսևորվել են ուզում, ուշադրություն դարձեք հայկական վերածնունդին։ Իսկ հիմա ես ուզում եմ վերադառնամ եւ ձեզ ներկայացնեմ այս հարցազրույցները, թողնեմ իրենց հետ ձեզ, ես ձեզ հրաժեշտ եմ տալի մինչեւ միշտ չորեքշաբթի ստեսյուն ձեզ։ Բարոն Ազատ Օրդուխանյան, դուք հայկական վերածնունդ շարժման Գերմանիայի մասնաճյուղի ներկայացուցիչն եք, այժմ գտնվում եք Փարիզում, ինչ են ձեր գարզիկը այս երկորդ համագումարի գաբակցությամբ։ Նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար, չափազանց արժեքավոր օրեր անցկացրեցինք երկու օր, ներկայացուցիչներից մեկը Գերմանիայի վերածնունդի մասնաճյուղը ունի բազմաթիվ անդամներ, ես անդամներից մեկն եմ։ Հայաստանից եկած հյուրերը նախ մեզ բերեցին հայաստանյան շունչ, միտք, իմպուլսներ, բացի դրանից տեղյակ եղանք նաև աշխարհի տարբեր երկրներից եկած հայ մտավորականների գաղափարներին, վիզիոններին, տեսլականներին, որը որ մեզ երկրորդ ընթացքում չափազանց մեծ գիտելիքներով զինեց, կարծես մի համալսարան ավարտեցինք այս երկրորդ մեջ, դեռ երկու օր էլ ունենք, շատ բան տվեց ինձ, եթե մանրամասների մասին խոսենք, այլ հարցը, բայց ընդհանուր առմամբ շատ հարստացա, համալսարանի աստիճանի հարստացա։ Ինչ եք մտածում վերածնունդի առաջիկա անելիք քայլերի մասին սպիրկում, այս պարագայում Գերմանիայում։ Վերածնունդը մի ազնիվ զուլալ շարժում է, որ պիտի գնալով նոր շրջանակներ ձեռք բերի, հարստացնի իրեն նոր անդամներով եւ նոր գաղափարներով եւ աջակից լինի հայաստանյան մաքուր զուլալ ըմբոստ շրջանակների, որոնք որ ձգտում են հայրենիքում ստեղծել հայ ժողովրդի պոտենցիալի ներուժին համապատասխան պետություն, երկիր, և կարծում եմ, որ մենք պիտի լինենք մեր հայրենի մտավորականների ազնիվ պայքարող ըմբոստ ազատամարտիկների մտավորականների կողքին, և կարծում եմ, որ Սփյուռքը ունի այդ ներուժը, մեզ մնում է միայն համադրել և կազմակերպել, ինչպես Եվրոպայի վերածնունդի մասնաճյուղերը, այնպես էլ աշխարհի բոլոր մասնաճյուղերի հետ միասնաբար։ Ում նկատի ունեք, երբ որ ասում եք, պետք է օգնել Հայաստանի, ասենք, առաջնիմական քաղաքացիական շարժումները։ Նախ եւ առաջ նկատի ունեմ նախախորհրդարանը, նկատի ունեմ բնապահպանական շարժման խմբերին, նկատի ունեմ ազատամարտիկների խմբերին, կազմակերպությունների, նկատի ունեմ մտավորական այն միություններին, կազմակերպություններին, որոնք այսօր բարիկադների վրա պայքարում են Հայաստանի նորացման, նոր իշխանություն, նոր իշխանական մոդելների ստեղծման եւ ընդհանրապես մեր ժողովրդի պոտենցիալին համապատասխան երկիր ստեղծելու բոլոր ուժերին։ Բնականա, որ շատ հարգում եմ նախախորհրդարանի այդ նոր ծրագրերը, ռազմավարական այն նոր ծրագրերը, որոնք գլոբալ փոփոխությունների հիմք կարող են դնել մեզ համար, մեր ժողովրդի համար, և որքան շուտ անցնենք այդ ծրագրերի իրականացմանը, այնքան մենք քիչ կորուստներ կունենանք թեկուս նաև Սփյուռքում, որի ձուլման այդ հզոր ալիքը
ամենօր մեզանից կորուստներ է խլում։ Դրա համար մենք որպես Եվրոպայում ուսանած համալսարանականներ, գոնե մտավորականներ, պիտի աջակցենք նաև մեր հայրենի ընկերներին, որպեսզի շուտ փոփոխությունների հիմնարար փոփոխություններ լինի եւ վերադառնանք մեր հայրենիքը որպես փորձագետներ, որպես կրթություն ստացած պատրաստի գիտելիքներով գնանք մեր հայրենիքին օգտակար լինենք եւ չլրացնենք Սփյուռքյան միությունները ուժերը։ Մենք մեր հայրենիքին ենք անհրաժեշտ այսօր։ Շնորհակալություն։ Բարոն Գարիկ Խաչատրյան, դուք Բելգիայի հայկական վերածնունդ շարժման ներկայացուցիչն եք, այսօր գտնվում եք Փարիզում երկու օրի վեր, և ինչ եք համակումարի համար եկել եք ως վերածնունդների համաշխարհային, ինչ եք մտածում այս երկու օրվան աշխատանքների գաղափարությամբ։ Ուրեմն ես ասեմ, որ վերածնունդի համակումարը, որը տեղի ունեմ արդեն երկրորդ օրը, շատ կարևոր համակումար է, որը որ որոշիչ դեր է ունենալու ընդհանրապես Սփյուռքի և Հայաստանի կյանքում օգտությունների առումով։ Եվ շատ եմ կարևորում նաև ֆիզիկական հանդիպումը մեր անդամների, վերածննդի պատասխանատուների, որոնք որ միմյանց շատերը դեռ չի հանդիպած, այսօր հանդիպելով այս երկու օրվա ընթացքում շփվելով իրար հետ ավելի մոտիկից ավելի կարողացան իրար ճանաչել և ավելի ամրապնդել կապը և գաղափարական մոտեցումը, որը որ ճիշտ է, մինչև այդ կար, բայց ֆիզիկական հանդիպումից հետո դա ավելի ամրապնդվեց։ Ըստ ձեզ ինչ, ասենք, եզրակացությունները հանդիպելու համար դեռևս դեռ գանուխ է, բայց ինչ անելիք ունի վերածնունդը Սփյուռքում։ Իրոք, ճիշտ է, որ ականուխ է եզրակացությունը ամենը, բայց երկար ժամանակ ապրելով Սփյուռքում ես տեսնում եմ, որ Սփյուռքը այնքան խնդիրներ ունի, հայկական Սփյուռքը այնքան խնդիրներ ունի, որը որ լուծումների կարիք ունի, և ոչ միայն լուծումների, այլ կոնկրետ գործողությունների, որովհետև Սփյուռքը դա մի մարմին է, իհարկե, բոլորի աչքին թվացող մեկ մարմին, որը որ բազմաշերտ է, այնքան բազմաշերտ, որ նույնիսկ դժվար է թափանցել ամեն մի շերտի մեջ ճանաչելով շերտերը։ Դրա համար հսկայական աշխատանք է պետք տանել նախ առաջինը ամբողջությամբ ճանաչելու Սփյուռքը և ճանաչելով հանդերձ ամեն մի շերտի հետ աշխատել, իհարկե պաշտպանելու նախ առաջինը հայությունը, մեր ազգային արժեքները, և դրանից հետո Սփյուռքի ներուժը օգտագործել հայության պաշտպանության և հայրենիքի, Հայաստանի գործունեությունը առաջ տանելու, Հայաստանը առողջացնելու համար։ Լավ, ըստ վերածնունդը, Բելգիայի վերածնունդը, Հայաստանի որ նախաձեռնություններուն և կամ քաղաքացիական շարժումներուն թիկունք է կանգնում։ Այս հարցը շատ նուրբ հարց է, այն առումով, որովհետև այսօր, եթե մենք նայում ենք Հայաստանի քաղաքական դաշտին, տեսնում ենք, որ դա ամբողջությամբ դատարկ է, այսինքն դատարկ ես նկատում եմ ընդդիմադիր դաշտը, բայց այս դաշտում կա մեկ ուժ, որը որ մենք գտնում ենք, դա այդ ուժը մաքուր է և արդար, այդ ուժը անվանումն է նախախորհրդարան, այսօր, այսինքն նախախորհրդարան դա իր քարտեզն է, ճանապարհային, որը որ իրականացնում են այսօր, դա գալիս է Սարդարաբադ միավորումից և գնալու է դեպի հիմնադիր խորհրդարան, որը որ պետք է լինի այն ազգային այն մտածելակերպի հավաքը մարդկանց, այսինքն այն հայերի, ովքեր որ մեր երկիրը պիտի շնասնեն ունենալով ազգային սեփական կառավարություն և ունենալ հզոր Հայաստան, ապագան դա է, տանում է դեպի ապագան։ Լավ, շնորհակալություն։ Խնդրեմ ես նաև շնորհակալություն հայտնել ձեզ։